Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, CVK-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Թալինի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Թադե Քահանա Թախմազյանին։ Բարև ձեզ, Տեր Թադե։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրել եք։ Դեկտեմբերի 2-ին Կտրիչ Ներսիսյանը ձեզ կարգալույց անելու որոշում կայացրեց, դրանից հետո պատարակ արել եք թե ոչ եւ համայնքը ինչպես ընդունեց այդ որոշումը։ Անշուշտ պատարակ արել եմ։ Համայնքը իմ կողքը կանգնած է, որովհետեւ իրենց զորակցությունը հայտնեցին ինձ եւ փառք Աստծո բավականին շատ մարդ էր եկել այդ օրը պատարակին։ Որքան էլ որ փորձել էին որոշակի խոչընդոտներ ստեղծել, բայց փառք Տիրոջ ժողովուրդը ամուր կանգնած է իմ կողքին։ Խոչընդոտ ասելով նկատի ունեք ինչ-որ ճնշումներ։ Այո, փորձել էին համայնքին տեղյակ պահել եւ այլն, որ ես իրավունք չունեմ եւ այլն, բայց անշուշտ ստացել էին պատասխան։ Դիպուկ պատասխան։ Երբ ձեզ հրավիրել էին կարգապահական հանձնախումբ քննարկելու ձեր վարքը, պահվածքը, ինչպես իրենք են նշում, ինչ որ այլ խոսակցություն եղել է, բացի այն, ինչ որ իրենք հրապարակել են, թե ինչու համար են ձեզ կարգալույց արել։ Խոսակցություն մոտ 1 ժամ է եղել։ Ես փորձել եմ իրենց հերթով բացատրել, թե ինչու եմ այդպես վարվել։ Եվ այնուհետև իրենք կարգալույց արեցին ինձ։ Ես ունեի հստակ պատճառներ, ծանրակշիռ պատճառներ, որ ես ինչու չեմ տվել կաթողիկոսի անունը, առաջնորդի անունը եւ մնացյալ հարցերի հետ եւս կապված։ Նրանք լսեցին անշուշտ, իրենց հարցերը տվեցին, բայց հետո ինձ համար սпасելի էր այդ քայլ իրենց, որովհետև դա իրենց մոտ մեխանիզմ է, պարզ մեխանիզմ է, կանչում են, հարցաքննում են եւ արդեն կարգալույց են անում։ Ընդ որում այդ մարմինի հանդեպ էլ իմ վերապահությունը հայտնել եմ, որ այդ մարմինը ինչու չեմ ընդունում ամբողջությամբ, ընդունում եմ վերապահումներով, ընդունում եմ այնքանով, որ ինստիտուտ է ինքը իբրև եկեղեցու ինստիտուտ եւ իմ հարգանքը իմ եկեղեցու եւ ինստիտուտի հանդեպ եկեղեցական ես գնացել եմ, բայց իմ անհամաձայնություններն են բերել այդ հանձնախմբի անդամներին կապված իրենց կողմից առաջ քաշված հարցերին։ Վարչապետի հետ հանդիպման գնացած 10 եպիսկոպոսները երեք եւս մեկ հայտարարություն են տարածել, որով հերթական անգամ վերահաստատում են իրենց դիրքորոշումը։ Ես կխնդրեմ նաեւ ասեք այլ քահանաներ, այլ հոգեվորականներ կան, որոնց հետ դուք շփվում եք եւ նրանք նույնպես փորձում են կամ պատրաստ են արդեն միանալ ձեզ եւ 10 եպիսկոպոսներին։ Նայեցեք, նախ երբ որ անհատական շփումներ է լինում, այո, մարդիկ իրենց խոսքի մեջ անհատական շփման ժամանակ համաձայնություն տալիս են մեր քայլին, բայց երբ որ գալիս է բարձրաձայնելու պահը, նրանք ունեն վախեր, ներքին վախեր, որովհետև եկեղեցին երկար ժամանակ, տարիներ շարունակ եղել է այդ վախի եւ բռնաճնշումների ներքո։ Եվ այսօր եկեղեցին ազատագրելու եւ վերադառնալու ժողովրդին process է։ Եվ ես շնորհակալ եմ այն 10 եպիսկոպոսներին, ովքեր որ իրենք եւս իրենց քայլը արեցին եկեղեցին մաքրելու գործում, եւ ես կոչ եմ անում մյուս եպիսկոպոս հայրերին իրենք եւս միանան 10 եպիսկոպոսներին, որովհետեւ այս process-ը ընթանում է եւ ունենալու է իր տրամաբանական լուծումը եւ ես չեմ ուզի մյուս եպիսկոպոսները մնան պատմության լուսանցքում ի վերջո կանցնեն ժամանակներ 100 տարի 200 տարի 50 տարի եւ կգա մի սերունդ որ կփորձի վերհանել եւ վերլուծել այս ամբողջ process-ները եւ այն ժամանակ ես վստահ եմ Հայաստանը ավելի հզոր կլինի, Հայաստանը ավելի արդար կլինի եւ այդ ժամանակվա սերունդը ավելի ազատ կլինի խոսելու, արտահայտվելու եւ ոչ թե կաշկանդված կլինի, ինչ որ թելերով կապված կլինի։ Եվ կգա մի ուսանող, որ
կամ ճեվարանական, կամ ոչ, եւ կփորձի պատմության այս դրվագը վերհանել, այս process-ը վերհանել, եւ ի վերջո արդարությունը կհնչի բարձրաձայն, մենք չենք լինի, բայց արդարությունը կլինի, եւ ես չեմ ուզի այդ ժամանակ այդ եպիսկոպոսների անունները մնան պատմության լուսանցքում, իբրև այն մարդիկ, ովքեր որ կողմ չեն եղել հայ եկեղեցու վերազարթոնքին։ Դեկտեմբերի 10-ից 12-ը նախատեսված էր եպիսկոպոսատ ժողով, որը չեղարկվեց։ Շատերը կարծիք են հայտնում, որ մտավախություն են ունեցել, որ այլ եպիսկոպոսներ եւս կմիանան 10 եպիսկոպոսներին, որն է ըստ պատճառը, ձեր կարծիքը դրա մասին։ Ես կարծում եմ Մայր աթոռում գործող բարձրաստիճան եկեղեցականները այլևս կորցրել են իրենց վերահսկողությունը եկեղեցու կարևորագույն դեպքերի հետ կապված։ Մեկը մենք տեսանք, որ այդ եկեղեցական ժողովն էր, որ չկարողացավ կայանալ, ի վերջո եպիսկոպոսատ ժողով գումարել եւ ծախողել, ինչ-ինչ հայտարարություններ տարածել, սա արդեն իսկ խոսում է, որ նրանք իրավիճակին չեն տիրապետում։ Եվ երկրորդ օրեր առաջ, երբ որ եպիսկոպոսած նորից ժողով եղավ, եւ այդ ժողովը մենք տեսանք մամուլի ասուլիս Մայր աթոռի տեղեկատվական համակարգից, որտեղ որ խոսում էին, որ եպիսկոպոսները միաձայն, միաբարբար ունեցել են հստակ դիրքորոշում, պատժել, սա անել, նա անել, բայց մենք այնուհետև տեսանք, որ 10 եպիսկոպոսներ հայտարարությամբ հանդես եկան։ Այսինքն իրավիճակին չեն տիրապետում, նրանք միայն տիրապետում են տեղեկատվական համակարգի ինֆորմացիա տարածելուն, որը կարծում եմ այս պարագային, այս երկու փաստերը համադրելով, ես տեսնում եմ մեկ բան, բռնազավթված է Մայր աթոռի տեղեկատվական համակարգը եւ այդ տեղեկատվական համակարգը այսօր ցավոք սրտի դարձել է ապա տեղեկատվական համակարգ։ Եւ ես հույս ունեմ, որ շուտով տեղեկատվական համակարգը կվերադառնա իր վսեմաշուկ կարգավիճակին։ Օրերս վարչապետը ներկայացրեց հայոց եկեղեցու նորոգման ճանապարհային քարտեզ Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո։ Կխնդրեմ ամենակարևոր դրվագներին անդրադառնաք եւ արդյոք սա լուծում պարունակում է իր մեջ։ Անշուշտ եւ այդ լուծումն ես տեսնում եմ, որովհետեւ երբ որ ես կամ իմ մյուս քահանա եղբայրները այս մասին բարձրաձայնեցինք, մենք այդ խնդիրները տեսել էինք, մենք այդ խնդիրներին ծանոթ էինք տարիներ շարունակ եւ ի վերջո մեր երազանքը ինչն էր, իբրև սովորական համայնքի քահանա, որ ունենանք հստակ եկեղեցական օրենսդրություն, որտեղ որ հստակ կլինի իմ դերը, իմ դիրքը, իմ ղեկավար անձի հետ կապված եւ ղեկավար անձը իմ հետ կապված ինչ պարտավորություններ ունի, ես ինչ պարտավորություններ ունեմ եւ ոչ թե օրենքը կծալենք, կդնենք մի կողմ եւ կվարվենք այնպես, ինչպես որ մեզ հաճելի է, որովհետեւ երբ որ պետք է մեջ բերել օրենքը մեջ բերում են կանոնագիրքը եւ երբ որ պետք չէ, այդ կանոնագիրքը իրենց դեմ է խոսում, իրենք այդ կանոնագիրքը մոռանում են։ Եվ ի վերջո այս անցնող տարիների ընթացքում եկեղեցական կառավարող մարմնի թիվ 1 խնդիրներից մեկը պետք է լիներ կանոնագիր հայոցը վերանայելու եւ սարքելու ժամանակի շնչին եւ ոգուն համահունչ։ Ի վերջո, երբ որ բացում ենք մենք այս կանոնագիրքը, գիտեք, աշխարհիկն է տպել 72 թվականին։ Սա արդյոք եկեղեցու բարձրագույն իշխանության համար ամոթ չէ, որ եկեղեցու օրենսգիրքը տպել է աշխարհիկը ուսումնասիրություններով հանդերձ։ Եկեղեցին չի ունեցել այդ ռեսուրսները։ Կարծում եմ ունեցել է եւ հարց ամենակարևոր գիրքը չունենաս, ինչպես պիտի առաջնորդվես։ Եթե մենք ասում ենք եկեղեցին ընտանիք է, եկեղեցին պետության մեջ ինչ որ կառույց է պետության նման, որտեղ որ պետք է հստակություն լինի, իերարխիա լինի, եթե դա ուզեցել եք, ինչու չեք արել սա։ Ինչու չեն արել սա։
Մինչև այս ամբողջ աղմուկը որևէ անգամ տարիներ առաջ թեկուզ խոսակցություն եղել է կանոնագիրքը փոխելու մասին։ Իհարկե ոչ, ես եղել եմ ուսանող, այդ ժամանակ նույնիսկ ուսանող ժամանակ կանոնագրքի հետ կապված որևէ հարց չի եղել։ Ոչ ուսումնասիրելու, ոչ քաջալերվել է ուսանողներին, որպեսզի կանոնագիրքը ուսումնասիրեն։ Ինձ թվում է դա եղել է միտումնավոր։ Որովհետև երբ որ մենք բացում ենք կանոնագիրքը, ինքը կանոնագիրքը այս բանին ասեմ, ըստ իս թերի է, որովհետև կա տարբեր դարաշրջանների հավաքված կանոններ, որ դու չես կարող այսօրվա արդի աշխարհի մեջ շատ կանոններ օգտագործել, չի հասկացվի։ Եվ կարծում եմ պետք է մշակվեր նոր կանոնագիրք, ի վերջո եկեղեցին է, մարմին է, այդ մարմնին անհրաժեշտ է հարմարվելու այս ժամանակի մեջ, այս ժամանակի շունչն ու ոգին կարողանալ իր մեջ կրել, որպեսզի կարողանաս դիմակայել ժամանակի մարտահրավերներին։ Անշուշտ եկեղեցին ունի իր դոգմատիկ ընկալումը, բայց նաև ունի կանոնագիրք, որը կանոնավորում է հարաբերությունները, եկեղեցականը եկեղեցականի հետ, եկեղեցականը աստիճանները ով ինչպես պետք է հարաբերվի եւ ի վերջո եկեղեցի եւ պետություն հարաբերությունները պետք է կարգավորված լինեն, չլինի անձերի հիման վրա, որովհետեւ անձերը կարող են այսօր հաջողված լինել, վաղ ոչ։ Բայց չէ որ անհրաժեշտ է, որպիսի այս կանոնագրքով մենք կարգավորենք մեր բոլոր ընթացակարգերը, որպիսի մենք կարողանանք մարտահրավերներին դիմակայել եւ հաղթահարել։ Կխնդրեմ նաև անդրադառնանք դեկտեմբերի 7-ին Շիրակում մատուցված պատարագից առաջ այնտեղի թեմի քահանաների հոգևորականների պահվածքին եւ նաև հատկապես Տերնշանի անշնորհք պահվածքին, եկեղեցականին ոչ հարիր պահվածքին հենց մեր լրագրողի նկատմամբ։ Ես ցավում եմ, որ Տերնշանը քահանա եւ ես ցավում եմ, որ նման պահվածք ունեցավ։ Դա կթողնեմ հասարակության թող իրենք մեկնաբանեն, հարիր էր թե հարիր չէր եկեղեցականին, հանրային այդպիսի պահվածք ունենալ, բայց ես կարծում եմ հետևյալը, նայեցեք, Մայր աթոռում կա երկու իրականություն, մեկ իրենց ուզած իրականությունը, որը որ իրենք են այդպես ուզում, եւ երկրորդը այն իրականությունը, որ պետք է այդ պահին փոխվի։ Նայեցեք, Մայր աթոռում հստակ էր, չէ՞ որ Շիրակի թեմի առաջնորդը այս պահին պաշտոնակատարը Նարեկ եպիսկոպոսն է։ Եվ գիտեք, այնտեղ քահանաները, եթե խոսում են վերադասի հանդեպ հնազանդությունից եւ այլն, գիտեք, Նարեկ եպիսկոպոսը ոչ մի խոսք չասեց այդ մասին, որ պետք է եկեղեցին մաքրագործվի, Սրբազանը, Վազգեն Սրբազանը ինքը ասեց, որ Նարեկ Սրբազանն է իրենց հրավիրել պատարագի մասնակցելու։ Ի վերջո, ի՞նչն էին սրբագործում։ Պաշտոնակատարը Նարեկ եպիսկոպոսն էր։ Այսինքն ճնշում է եղել ըստ ձեզ։ Ես կարծում եմ, այո, փորձել են ինչ որտեղից կառավարվել են, դուրս դնելով Նարեկ եպիսկոպոսի հանգամանք։ Այսինքն իրենք նշանակել են ժամանակավոր պաշտոնակատար Նարեկ եպիսկոպոսին Շիրակի թեմում, բայց ոչ մի բանի տեղ չեն դրել, որովհետև այդ պահին իրենց այդպես էր ձեռք տալիս, այդպես էր պետք անել, այդպիսի դրվագներ պետք է դրվեին, if որ գնում են գրակալ են մաքրում, ինչ է սա նշանակում, սա մանկապարտեզ է ստիս, այսինքն հայրապետական հաջորդ օրը հայրապետական մաղթանք են անում, գիտեք, հայրապետական մաղթանքը մաքրագործման հետ ընդհանրապես կապ չունի, հայրապետական մաղթանքը արվում է տարվա մեջ մի քանի անգամ, տարբեր տոների հետ կապված եւ նաեւ ըստ հավուր պատշաճի հրահանգի եւ կա հանրապետական մաղթանք։ Հարց, ինչու հանրապետական մաղթանք չարեցին։ Մենք ունենք երկու մաղթանք՝ հայրապետական եւ հանրապետական։ Հանրապետական մաղթանք արվում է հանրապետության տոնի հետ կապված եւ նորից ըստ հրահանգի։ Ինչու այդպիսի մի մաղթանք արեցին, ցույց են տալիս հերոստացույցով եւ այլն, որ ինչ որ այտենց գրակալը սրբում են, այսինքն արդյոք հայ հավատացյալ այդքան պիղծ է եղել եւ այդ պատարագը արդյոք պատարագ չէր։ Իհարկե պատարագ էր։ Վստահ եմ պատարագ էր։ Այսինքն պատարագի խնդիրը ի՞նչն է։ Քրիստոսն է, թե գործող անձն է։ Կաթողիկոսի անձն է, թե Քրիստոսն է ի վերջո։ Սա է խնդիրը։ Եվ ես գնահատում եմ, որ սա հստակ ուղղորդված հրահանգավորված գործողություններ էր, դուրս դնելով այդ պահին Նարեկ եպիսկոպոսից, ինչու, որովհետև երբ որ համացանցում մի ցանկ հրապարակվեց եպիսկոպոսների, որոնք որ իրենց աջակցությունն էին հայտնել կաթողիկոսին, Նարեկ եպիսկոպոսը չկար։ Այսինքն եկեղեցին գործում է ըստ իրենց ցանկության, այդ պահի շահի։
ոչ թե եկեղեցու շահ են փնտրում, այլ այդ բանը իրենց ինչպես է ձեռք տալիս։ Այդպես էլ ներկայացնում են, վերջ։ Խոսենք նաև Արշակ Խաչատրյանի սկանդալային տեսագրությունների մասին, կարծեք թե այդ ամենաաղմկոտ պահը սրվեց հենց այդ տեսագրությունների հրապարակումից հետո եւ Մասյացոտնի թեմի առաջնորդը եթերում ասաց, որ ինքը խոսել է Արշակ Խաչատրյանի հետ եւ ասել է, որ ժամանակավոր պետք է կասեցնես դիվանապետի գործունեությունը, նա համաձայնվել է, մինչդեռ մենք տեսանք, որ նա ասուլիս տվեց Արշակ Խաչատրյանը եւ ասաց, որ չի պատրաստվում հեռանալ եւ նաեւ կաթողիկոսն էլ չի հեռանալու։ Նայեցեք, երբ որ իրենք կարգալույծ էին անում ինձ կամ Տեր Արամին, Տեր Տարոնին, իրենք ոչ մի տրամաբանական, բարոյական եւ օրենսդրական ոչ մի հիմնավորում լուրջ չտվեցին, որովհետեւ ես հիշում եմ, որ Արշակ եպիսկոպոսը ասում էր, չէ, որպեսզի ես իմ կարգը թողնեմ, պետք է լինի տրամաբանական բացատրություն, պետք է լինի օրենքի բացատրություն եւ այլն, բայց մեր պարագայում չտվեցին, երբ որ մեզ էին կարգալույծ անում, բայց գիտեք մի բան ասեմ, այս կանոնագիր հայոցի մեջ հստակ ասում է զոքանչի եւ քերու կնոջ հետ հարաբերություն ունեցող անձի հետ ինչ պետք է լինի։ Եվ սա կանոնագիրքն է ասում։ Սա արդեն եթե կանոնագիրքն է ասում, պետք է դուրս գանք տրամաբանությունից եւ այլն, օրենքն է ասում եկեղեցական օրենքն է ասում։ Եվ նաեւ ասեն, որ ապացուցված է այդ փաստերը համարվում այսօր, չէ՞։ Ոչ մեկ չի ժխտել այդ փաստերը հակառակ ապացույցներ բերելով։ Մինչդեռ մենք գիտենք, որ սա արդեն հստակ այդ տեսաձայնագրությունը ապացուցված է, որ ինքն է։ Եվ այս օրենքը ասում է, որ ինչ պիտի լինի նրանց հետ։ Եվ ինչ է, երբ որ իրենց է վերաբերվում, մոռանում ենք սա, խնդիր չի։ Մենք էլ մոռանում ենք իրենց արած կարգալույծությունը, մանավանդ իրենց արած կարգալույծությունը ոտից գլուխ թյուրիմացություն է, ծայրից ծայր թյուրիմացություն է, միայն անձի քմահաճույք է, ոչ թե եկեղեցու ուղղափառ վարդապետության կամ նման բաներ, որ եկեղեցու շահը, բացարձակ եկեղեցու շահի հետ կապ չունի, գոյություն ունի անձնային շահ, նեղ անձնային խմբային շահ, եւ նրանք առաջնորդվում են հստակ այդ շահով, ուրիշ ոչ մի բան չկա դրա տակ։ Լրագրողներից մեկը վարչապետին հարց էր հղել, թե որն է ավելի մեծ մեղք՝ կաթողիկոսի զավակ ունենալը, թե ուրիշների զավակներին կյանքից զրկելը։ Իսկ խնդրեմ նաև այս հարցով։ Նայեցեք, անդրադառնանք Աստվածաշնչին։ 5 տակարանի մեջ ասում է, որ եթե քահանայապետը մեղք է գործում, տարածվում է նաև ժողովրդի վրա։ Եվ ասում է մեկ զոհ պետք է քահանայապետի համար արվի, մաքրագործման համար։ Եվ ասում է եթե ժողովուրդն է գործում, մեկ զոհ է ժողովրդի համար։ Ես փորձեմ այս օրինակը այսպես բացատրեմ։ Ես ինքս քահանա եմ։ Եթե ես մեղք եմ գործում, եւ քահանան ունի որոշակի համայնք, գյուղեր կամ քաղաք։ Եթե ես մեկ մեղք եմ գործում, հայոյում եմ ենթադրենք, դա հավասար է, որ ամբողջ իմ համայնքն է հայոյ է։ Որովհետեւ հստակ Աստվածաշնչի մեջ գրված է, որ եթե քահանա է իր համար մեկ զոհ եւ ամբողջ ժողովրդի համար է մեկ զոհ։ Եթե եպիսկոպոսն է մեղք գործում, ուրեմն ամբողջ թեմն է մեղք գործում։ Ինչ է կարծում, եթե կաթողիկոսն է մեղք գործում, արդյոք այդ մեղքը չի տարածվում հայ ժողովրդի վրա։ Ինձ թվում է տարածվում է, որովհետեւ դա Աստվածաշունչն է ասում, ես չեմ ասում, ես ով եմ։ Աստվածաշունչն է ասում։ Եվ եթե մենք այդ Աստծո խոսքը ընթերցենք հաճախ, մենք կտեսնենք ինչպիսի աղետներ կարող է առաջանալ բարձրագույն եկեղեցական իշխանության կողմից գործած մեղքերը։ Մենք միայն չպետք է նայենք որպես մարդ, մենք պետք է նայենք Աստված ինչ է ասում այս մասին։ Լավ, ամենը մի կողմ դնենք, Աստված ինչ է ասում։ Ինչ է գրել այդ մասին։ Գրել է հստակ, որ եթե մեղք ես գործում, պետք է պատժվես։ Ի վերջո այնտեղ կա հեղի օրինակը, որտեղ որ ասում է հեղի զավակները հեղին քահանայապետ էր եւ իր զավակները մեղք էին գործում։ Եվ գիտեք ինչ է նկարագրում։ Ասում է Աստված ասում է, որ ես պետք է պատժեմ, եւ ասում է երբ որ Իսրայելի վրա հարձակվեցին 4000 հոգի զոհվեց։ Եվ հաջորդ ասում է ինքը հեղի զավակները գնացին պատերազմ եւ չվերադարձան, որովհետեւ հեղին քահանայապետ էր, իսկ նրա զավակները ասում է պոռնականում էին, մեղք էին գործում, պարկում էին կանանց հետ։ Եվ ասում է դա Աստծուն դուր չեկավ։ Եվ Աստված նրանց մատնեց օտարներին, պարտության մատնեց։ Սա Աստվածաշունչն է ասում։ Հիմա մենք պետք է փնտրենք նաև մեր պարտության հիմքերը։ Չէ, ի վերջո միայն ասելով չի, որ սա է մեղավոր, նա է մեղավոր,
մենք պետք է հիմք ունենանք ինչ-որ մեկին մեղադրելու համար։ Ես հիմք տեսնում եմ որպես եկեղեցական Աստծո խոսքը։ Օրեր առաջ, երբ Կտրիշ Ներսիսյանը վերադառնում էր Շվեյցարիայից, օդանավակայանում նա շրջվեց եւ ասաց ուր է ժողովուրդը, խոսք ունի ասելու ժողովրդին, բայց տեսավ, որ ժողովուրդը այնտեղ չկա։ Խնդրեմ նաեւ այս մասը մտածենք։ Կարծում եմ դա մարգարեություն էր։ Ինք ասում է դու քո բերանով քեզ կդատես եւ ինքը իր բերանով իրեն դատեց։ Շրջվեց եւ տեսավ, որ իր հետևը ժողովուրդ չկա։ Խոսքն ասում է Աստվածաշնչյան, այն ինչ որ սերմանես, ցանես, այն էլ պիտի հնձես։ Եվ ինքը այս տարիների ընթացքում սերմանել է եւ այդ իր սերմանածի արդյունքը ինքը մեկ խոսքով հնձեց։ Ուր է ժողովուրդը։ Դա իրեն շատ բնորոշ հարց է։ Իր ամբողջ կենսագրությունը բնորոշվում է այդ խոսքում։ Ուր է ժողովուրդը։ Բոլոր այն հոգևորականները եւ դուք Տեր Արամա, Տեր Տարոնը 10 եպիսկոպոսները, որոնք քննադատեցին Կտրիշ Ներսիսյանին եւ եկեղեցում տիրող վարք ու բարքը, մեծ թիրախի տակ հայտնվեցին, ամեն մեկը յուրովի, թեկուզ համացանցային հարցակման, բայց ձեր մեքենայի վրա է, ինչպես տեղյակ եմ կրակել, իսկ խնդրեմ ասեք արդեն տեղեկություն կա ով է արել։ Ցավոք սրտի շաբաթ օրը, երբ որ պետք է լուսանար Կիրակի օրը եւ ես պետք է պատարակ մատուցեի եւ երկրի վարչապետը պետք է ներկա լիներ, այդ գիշեր իմ մեքենայի հետևի հողմապակին վնասել էին։ Քննություն է ընթանում, թե ինչով են վնասել, կրակել են, թե ինչ-որ բանով հարվածել են։ Ցավոք սրտի այդպիսի դեպք եւս արձանագրել ենք։ Եվ ինձ համար դա նորմալ է։ Այդ կողմից արված քայլը, այդպիսի քայլ նորմալ եմ գնահատում։ Ուրիշ բան ես չէի սպասի ինձից։ Ուրիշ բան չէի սպասի անկեղծ, որովհետեւ դրանից առաջ եւ իմ եկեղեցին են իմ ձեռքից խլել, բանալին փոխել։ Երբ որ ես դեռ կարգալույց չէի, երբ որ ես դեռ հոգևոր հովիվն էի, ինձ առանց որևէ բան ասելու, բանալին անմիջապես զանգում են, ինչ որ մի քանի հոգու միջոցով, սենց արագ կազմակերպվում են, ինքնակազմակերպվում են, որոշում են քահանաներ ուղարկել պատարակի եւ այլն։ Այսինքն սա ցույց է տալիս հստակ գոյություն ունի նեղ անձնային խմբային շահ։ Չկա հայ եկեղեցու շահ։ Եթե հայ եկեղեցու շահ է, ինչու նույն ժամանակահատվածում դուք իմ եկեղեցին իմ ձեռքից խլում եք որպես քահանա, ես այլևս չեմ կարող գնալ այնտեղ քահանայը գործելու։ Բանալիները փոխում եք, բայց այդ մասին ոչինչ չեք ասում, եւ հանկարծ դառնում են Տեր Արամին եւ մեղադրում են բանալիները փոխելու մեջ։ Ընդ որում Տեր Արամը դրանից օրեր առաջ ասել էր. ես բանալիները ձեզ չեմ տա, ես կտամ ժողովրդին։ Այս գյուղի մարդկանց, այս գյուղի մարդիկ պիտի որոշեն այս եկեղեցու ճակատագիրը։ Դուք Տեր Արամին մեղադրում եք ամեն ինչի մեջ։ Միևնույն ժամանակ է, երկու իրականություն կա։ Երբ իրենք են ինչ-որ բան ասում, այդտեղ մեղք չկա։ Այո, եւ սա չի կարող եկեղեցի լինել։ Սա գոյություն ունի ի վերջո եկեղեցու շահ եւ անձնային խմբային շահ։ Ես որևէ մեկին որևէ բան չեմ ասել դեռ, որևէ մեկին որևէ անձնային։ Ես պարզապես իմ Facebook-յան էջում ժողովից հետո, մեր ներքին թեմական ժողովից հետո ես իմ մտահոգությունները հայտնեցի, հասկանալով, որ այլևս պետք է բարձրաձայնել եւ որևէ մեկին որևէ թիրախավորում չեմ արի, ես ընդհանրապես ասել եմ եկեղեցում խնդիր կա։ Հիմա բոլորը գիտեն, իրանք էլ են ասում, որ այո եկեղեցում խնդիր կա։ Եվ երբ որ ես ասում եմ, դուք անմիջապես ինքնակազմակերպվում եք, ոգևորվում եք, այդ նույն քահանաները, որոնք որ չունեն իրենց տարածքները հովական, որ պատարակ անեն։ Իհարկե ունեն։ Սա ցավալի երևույթ է։ Նայեցեք, երկու իրականություն կա։ Մեկը սա է, մյուսը Արշակ եպիսկոպոսի կարգալույցության հարցն է։ Այսինքն իրենք եկեղեցին ինչպես ուզում են, խենթի նման առաջնորդում են, որը ըստ իս տանում են մեկտեղ, ուղիղ գահավիժում։ Ուղիղ ուզում են մեր եկեղեցին հայ ժողովրդի կյանքից ներս որևէ ներդրում չունենա եւ մեղքը Հայաստանում շատ ավելի լինի։ Իսկ Աստվածաշունչը մեզ ինչ է սովորեցնում։ Ասում է, եթե միտեղ մեղքը շատանում է, այնտեղ նաեւ սկսում է տառապանքը։ Եվ Աստված ասում է՝ մաքրվեք, եւ ձեզ հետ եմ։ Ասում է, եթե դուք մեղքի մեջ եք, ասում է, ես ձեզ կգամ, կսրբեմ, ձյունից ավելի ճերմակ կդարձնեմ մարգարեության մեջ։ Ասում է, միայն թե դուք դարձեք դեպի ինձ, եւ ես ձեզ կբարձրացնեմ։ Ես եմ ձեր Տերն, ասում է։ Ես հավատում եմ այս խոսքին։
Եվ ես առաջնորդվում եմ այս խոսքով, թեպետ ես ինքս լավ հասկանում եմ, որ ես տկար եմ, մեղավոր եմ, եւ ես հասկանում եմ, որ բոլոր մարդիկ են ի վերջո մեղավոր, որովհետեւ մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը ասում է. ես եմ միայն սուրբը։ Ամփոփելով այս ամենը, վարչապետը ինչպես նշել էր, կուլմինացիա լինելու է, մոտ է այդ կուլմինացիան։ Ես կարծում եմ այո։ Դա իմ անձնական կարծիքն է, որ այո, ի վերջո պետք է գա փոփոխությունը, որովհետև այն սերունդը, որ եկեղեցին առաջնորդել է տարիներ շարունակ, անշուշտ լավ բաներ արել են, բայց իրենք սպառել են իրենց։ Պետք է անկեղծ լինեն։ Ուղղակի իրենք սպառել են իրենց։ Նրանք պետք է զիջեն նորերին, նրանք պետք է զիջեն երիտասարդներին, նրանք պետք է լսեն քահանաներին, որովհետև ի վերջո քահանաները շփվում են ժողովրդի հետ։ Ես ինքս շատ ակտիվ շփվում եմ։ Եվ այս ժողովուրդը ունի իր ձայն եւ հստակ կերպով իր ձայնը կհնչեցնի ժողովուրդը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Թալինի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Թադե Քահանա Թախմազյանի հետ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար